Բայլույս մեր շատ սիրելի հեռուստադիտողներին և հատկապես շատ թեյասեր հեռուստադիտողներին, որովհետև այսօր թեյի միջազգային օրն է, Բայլույս անայք։ Բայլույս, այսինքն եթե ես թեյ չեմ խմում, ինձ պետք է վերջում բարևես։ Չես ասում հատկապես։ Հա, հատկապես։ Այսինքն մի քիչ կարծես գունազարդված եւ ընդգծված ավելի հատուկ բարև եմ տալիս, որովհետև վերջ-վերջո սա թեյի միջազգային օրն է, Անահիտ։ Այո, ես ալամ ողջունում, այսօր 2015 թվականի դեկտեմբեր ամսվա 15-րդ օրն ամբողջ աշխարհը այսօր նշում է թեյի սիրահարների օրը, թեյի միջազգային օրը, եւ իհարկե կիզակետում ու ուշադրության կենտրոնում բնականաբար կլինեն թեյամոլները։ Մենք այսօր ամբողջ հաղորդման ընթացքում անպայման կապը կպահենք թեյի հետ, ինչով է լավ, ինչով է վատ, բայց ողջունում եմ նաև բոլոր նրանց, ովքեր մի քիչ ավել գրադասում են սուրճը կապ չունի, որ այսօր դեկտեմբերի 15-ն է եւ թեյի օրը կնեղանա մեզանից, այնուամենայնիվ թեյ թե սուրճ կարևոր է լուսաբացը բարի լինի, բարի լույս։ Այո, բոլորս գիտենք, որ շատ կապես հիվանդ ժամանակ, երբ որ ջերմություն է լինում, տատիկը, մայրիկը շատ խորտ են տալիս, չէ՞, եթե բացի այն, որ գիտական, բացի այն, որ գիտական թե ձեր կանապատյուններ կան, թե ինչ կարող է անել մեր օրգանիզմի համար, այն, որ արդեն տաք հեղուկ է, մեզ համար շատ օգտակար է դա այդ ժամանակ, հեղուկը շատ այդ պահին օգտակար է օրգանիզմի համար, դա արդեն մեծ առավելություն է թեյի համար, թեյ օգտագործողների համար եւ հատկապես այս օրվան ուշադրություն են դարձնում թեյի արտադրող պետությունները, բոլորի ուշադրությունը գրավելու թեյի վրա, նրա օգտակար կարևոր հատկությունների վրա, եւ հատկապես թեյի միջազգային օրը մեծ շուքով են նշում այն երկրները, ովքեր ինչպես ասացի, այն արտադրում են, հիմնականում Հնդկաստանը, Շրի Լանկան, Չինաստանը, Վիետնամը, Ինդոնեզիան, Տանզանիան եւ այլ երկրներ։ Այ, եթե այս պահին ժամանակն է, կարծում եք, որ ժամանակն է թեյ լցրելու, լցնելու հարգելի բարեկամներ, ուրեմն հաստատ կենտրոնացեք այն մտքի վրա, որ այն կարող է միայն ջերմ առավոտի մասին հուշել ձեզ ու նաև լավ ինքնազգացողության։ Այդքան ասում ես Չինաստանում է առաջին անգամ թեյ հայտնվել։ Այո, Չինաստանում, եւ ասում են, որ Կայսրն է առաջին անգամ պատահաբար, ինչ որ այսպես եռացած ջրի մեջ թեյ ամեջ տերները գցել եւ բարձել եւ գալի լավ բան։ Իսկ հավատում ես այդ մտքին, որ թե այնուամենայնիվ առաջին։ Դու տանում ես այն բանին, որ Համզա Չիմանում է առաջին։ Այո։ Մարգավիտ։ Ինչպես ես ինչպես կարող էի կտրվել։ Այո։ Քանի որ երբ այդ գրած ընդանում ես այսօրվա մեր խոսելիք թեմային, նա միանգամից նկատեց այն փաստը, որ այո, Մարգահովիտում մեր տարածաշրջանի ավելի շատ։ Դու դու ասել ես ասացի Բոզգեղ, ես ասացի Մարգահովիտ։ Ես ասում եմ ավելի քրական տարբերակով։ Դա քրական տարբերակ է, ուղղակի գյուղի հին անունն է։ Վարչական անվանումը, լավ, ներկայիս վարչական անվանումն ասեմ ես։ Այո, այո։ Այդ չվիճենք, այսօր թե այնքան բարի տրամադրություն կա։ Այո, թե կարծես համերաշխեցնում է մարդկանց, ջերմություն է բերում եւ շատ լավ բաներ է անում թեյը։ Իդեպ վերջերս մի բան էին կարդում, հետարքիր բան է, ասում է, հիմնականում կանանց մոտ ծեր է առաջանում այն մարդու, կամ թարպես տղամարդում է գեղեցիկ դրական էմոցիաներ եւ սեր է առաջանում այն կնոջ նկատմամբ, ով իրեն տակ հյութ է առաջարկում, կամ չուլի դա լինի թեյ կամ ուրիշ բան, բայց հիմնականում դա հյութը դա թեյն է, տակ ամպելիք, այսպես ասած, հյութ չասեմ, եւ ասում է դրա համար են հաճախ բարմենների վրա սիրահարում կանայք, կամ մատուցողիների վրա տղամարդիկ, մտածում ես կա նման բան։ Մտածում եմ կա, որովհետև տղամարդու սիրտը այնուամենայնիվ ճանապարհն անցնում է հենց տամոքսով։ Հարգելի հեռուստատեսներ, մենք այն պայման այսօր կխոսենք, ինչ կարելի է խոսել, ինչի մասին կարելի է խոսել թեյի սեղանի շուրջ եւ ինչի մասին պետք է խուսափեն խոսելուց կանայք ու տղամարդիկ, երբ նրանք միասին են ու գտնվում են թեյի սեղանի շուրջ։ Մի խոսքով, հետաքրքիրը դեռ արժևում է, մնում եք մեզ հետ երաժշտություն։ Ասում են հարգելի բարեկամներ, որ ամենագլխավոր հրաշքը թեյերի մեջ հենց կանաչ թեյն է ապահովում եւ ավելի շատ օգտակար միացությունները իր մեջ պարունակում եւ ավելի շատ ու շատ դրական ազդեցություն կարող է թողնել մեր օրգանիզմի վրա, եթե մենք պարբերաբար օգտագործենք կանաչ թեյ։ Կանաչ թեյերից ո՞րն է առանձնացնում Էդգար։ Հատկապես ամենականաչն է ինձ շատ տարիքին, որ կանաչային այդպես ձիակներով մի քիչ հարուստ է։ Էդգար, ուրց դարձնանա։ Ուրցադարձանանային խառը, ինչ մի այդ այսպես ընդհանուր կինաս է, որ թե պատրաստում, կարծես բոլորից էլ գցում եւ շատ յուրատուկ համ է գալիս։ Այսինքն հատուկ ընդգծված նեղ մասնագիտական թեյ չի սարքում, ամենից մի քիչ գցում է, այսպես հետաքրքիր համ։ Դա հատուկ բաղադրատոմս է։ Այո, հատուկ բաղադրատոմս։ Շնորհակալ եմ հրավերի համար։
Արգելի հեռուստատողներ, մենք խոսենք հենց կանաչ թեյի օգտակարության մասին, քանի որ Էդգար շատ հաճախ է հատուկ բաղադրատոմսով կանաչ թեյ խմում, առաջին կետն էլ թողինք ներկայացնենք։ Այո, կանաչ թեյը փաստորեն շատ լավ պաշտպանիչ գործոն ունի սրտի համար եւ սիրտանոթային հիվանդությունները կանխարգելու հատկություն ունի։ Անտիօքսիդանտներ, հենց այս ամենն ամենաշատը գերակշռում կանաչ թեյի մեջ, որն էլ բնականաբար մեր օրգանիզմի միայն դրական տեղաշարժ կարող ապահովել։ Նաև հրաշք թեյը կանխում է քաղցկեղածին բջիջների արտադրությունը, այսպես ասած, եւ կանխում է քաղցկեղը։ Կանաչ թեյը գիտեք ինչի լավագույն գրավականն է, բարեկամներս, երիտասարդության, նրանք ովքեր շատ հաճախ են կանաչ թեյ օգտագործում, նրանք ավելի երիտասարդ են երևում եւ արտաքնապես եւ նաեւ առողջական տվյալները վերլուծելով, մի խոսքով կանաչ թեյը ավելի երիտասարդ է պահում ձեզ։ Այն նաև կօգնի նվազեցնել ավելորդ կիլոգրամները եւ նյութափոխանակության համար նույնպես հրաշալի գործոն է պարունակում։ Եթե դեպրեսիան ձեզ վրա է, ձեզ մոտ հյուր է եկել եւ վրա է հասել ընկճախտային իրավիճակներ, հարգելի բարեկամներ, ուրեմն մի խուսափեք, կանաչ թե նյարդային համակարգը հանգստացնող լավագույն տարբերակն է եւ օգտագործեք այն։ Կանաչ թեյի բաղադրությունը փաստորեն նաև, եթե նրա մեջ կա տանին, արագացնում է ուղեղի աշխատանքը, ակտիվացնում է մտածելու գործընթացը, եթե իհարկե ուղեղի գործոն արկա է։ Այդ դեպքում նրանք կարող են օգտակարել։ Այնքան լուրջ ասեցի, եթե իհարկե ուղեղի գործոն արկա է։ Նկատում եմ, եթե ուղեղը չլինի, այն չի կարող ակտիվացնել։ Ինչ ակտիվացնի, եթե չկա։ Հա, հասկացա այդ գործը։ Հասկացա։ Ասենք առաջ։ Երկրորդ անգամից, բայց հասկացա։ Եվ գիտես որն է ամենակարևորը, իհարկե հագին առաջ խաղացում է, որ դու երկրորդից հասկանում ես անհայտ ջան։ Ես ուղղակի զարմացած եմ, թե դու ինչպես ես իրենց անուններով տալիս։ Հարգելի բարեկամներ, կանաչ թեյի մեջ 10 անգամ ավելի շատ են վիտամինները, քան սև թեյի մեջ, ասում են սև թեյը թույն է։ Թեյը, ով է ասում, չգիտեմ, ասում են։ Կան մարդիկ, ովքեր ասում։ Կանաչ թեյ։ Այո, չլսենք մամասանքին, ավել լավ է լսենք, թե ինչպես են մեզ հմտեցնում բարձարդարման մեջ հմուտ ձեռքեր բաժնում, դիտենք և վերադարնանք։ Սիրելի հեռուստատեսողներ, վերադարձանք տաղավար եւ շարունակում ենք թեյի օգտակար գործոնների մասին ձեզ տեղյակ պահելուց, եթե գուցե իհարկե չգիտեք, գուցե նաեւ գիտեք, այն ակտիվացնում է մկանային համակարգի գործունեությունը, փաստորեն մկանների վրա նույնպես լավ ազդեցություն ու տարածում է։ Գիտնականները պարզել են, որ կանաչ թեյի մեջ գոյություն ունեցող քիմիական միացությունները հիանալի օգնում են անկնության ժամանակ։ Բայց կարծիք կա, չէ՞ ձևավորված, որ եթե թեյ ես խմում, ուրեմն այն խլում է քունը եւ անկնություն առաջացնում։ Փաստորեն խոսքը չի վերաբերվում կանաչ թեյին, կանաչ թեյը ճիշտ հակառակորդողությունն ապահովում եւ օգնում է, որպեսզի հանգիստ ու խաղաղ քուն ունենաք։ Իսկ եթե սև թեյ եք օգտագործում, հարգելի բարեկամներ, այ անկնության պատճառ կարող է իսկապես այն լինել։ Ես դեի որ թեյը նույնպես կոֆեին է պարունակում, նա չի թողնում քնես, փաստորեն քնաստ։ Բացառությամբ, այո, բացառությամբ կանաչ թեյի։ Okay. Ուրեմն պարզվում է, որ ըմպելիքը նաև ակտիվացնում է անահիճանով է գել այս հնարավ։ Անահիտ։ Լավ, ասեմ, պարզվում է, որ այս ըմպելիքը նաև ակտիվացնում է ցանկությունները։ Եվ այն ավելի է դարձնում մարդկանց գրավիչ, դու դա ես, չէ՞ ուզում ասել։ Գուցե, գուցե։ Այսինքն գրավիչ դառնալու ցանկությունները։ Գուցե դիմացին այդքան գրավիչ չլինի, բայց ամեն դեպքում ակտիվացնում է, հա, ակտիվացնում է, ակտիվացնում է։ Այգել հերսատիտոնան հաջորդ կետին մի անգամից անցում եմ կատարում, պարզվել է, որ կանաչ թեյը կարող է օրգանիզմից հեռացնել նաև վնասակար նյութերը, մասնավորապես խոլեստերինը։ Շատերս գիտենք, որ նաև ցխախոտը իր վատ հետևանքներն է թողում մեր օրգանիզմում, թեյը, կանաչ թեյը նաև կարող է մաքրել այդ վատ հետևանքները։ Կնճիրների առաջացման ու ծերացման դեմ լավագույն տարբերակներից մեկը հենց կանաչ թեյն է, այսինքն ոչ միայն օգտագործումը, այսինքն խմելու ձևով, այլ նաև հենց դեմքը մաքրելու, մաշկը մաքրելու դեպքում։ Այն հիանալի է ազդում նաև մազերի, եղունգների եւ մաշկի վրա։ Ամենագլխավոր ամբողջ օրվա էներգիան կարող է ապահովել մեկ գավաթ կանաչ թեյը վաղ առավոտյան։ Կանաչ թեյը օգտակար է նաև աչքերի համար, այն լրիվ հեռացնում է հոգնածությունը, փայլ ու գեղեցկություն հաղորդում։ Ահա ինչպիսի հրաշք ըմպելիք է թեյը։ Եթե անգամ չեք սիրում ժամանակ առ ժամանակ օգտագործեք, դա հաստատ
լավ է եւ վատ չի։ Ասում եմ ցրտերն ընկել է եւ ինչը պետք ավելի շատ մարդու օրգանիզմին, որպեսզի այն պաշտպանված լինի, իսկ թե լավագույն տարբերակներից մեկն է։ Սիրում ես պահածոներով խմել, թե մուրաբա եւ այլն, թե հենց բնական այդ տերևները։ Անկեղծ ասած, մասնավորապես սիրում եմ դաղցով ու նաեւ սիրում եմ ելակի մուրաբայը։ Մուրաբայը։ Իսկ համատեղում ես երբեմն, պատմում որ համատեղում ես, չես համատեղում։ Լավ, ինչևից այժմ տեսնենք, թե Անին ինչի հետ կարող է համատեղել եւ մեզ համար ինչ հետաքրքիր օգտակար բան կարող է մատուցել։ Ես ու Էդգարը քննարկում ենք արդյոք թե սիրող մարդիկ են մեր շրջապատում ավելի շատ, թե այնուամենայնիվ սուրճամոլները ավելի շատ են, եւ Չինգաչունգ անենք, հա Էդգար, հիմա։ Իհա Չինգաչունգ, Չինգա։ Բայց մի սկսեցի նույնից։ Հա։ Չինգաչունգ։ Հաստատ որ դու մկրատես այն։ Հաստատ թե սիրողներ են։ Այո։ Մարգահովիտում այդպես են։ Միչայլոց ասեմ, հետարքի շմշակույտ կա մեղրում, երբ որ այնտեղ ծառայում էի։ Նրանք չեն հարցնում, երբ որ մատուցեցին, թե իհարկե հետևից գալիս սուրճը, նրանք դրանք կարծես անբաժանելի տարրեր են, դրա համար իմ ասում երբեմն դրանք չեն հակասում։ Մարդ կարող է սուրճ շատ սիրել եւ թե շատ սիրել։ Լիանան ինչ է սիրում Բարի Լույս։ Բարի Լույս, նախընտրում եմ թե ավելի շատ, քան սուրճ։ Իսկապես։ Այո։ Ինչ որովհետեւ թեյ ավելի երիտասարդ է։ Ձմռան հետ կապ ունի թե ընդհանրապես։ Ընդհանրապես ամռանն եմ խմում, ձմռանը հատկապես ավելի շատ մրսելու հետ կապված եւ ընդհանրապես սիրում եմ։ Ես միայն ձմռանն եմ։ Ես ձմռանը շատ շատ թեյ խմում, ամռանը երբ, բայց ամռանը գիտես չէ, հայերկներում այո ավելի շատ ունեցին։ Ահա, թեթև այո։ Որտեվ նա հավասարում են ներքին եւ ներքին։ Բոլորս իբրտե գիտենք, բայց ինչ չէ գիտենք։ Ինչս է գրեցում Լիանա ջան։ Բնականաբար զրուցում ենք եւս թեյի մասին, չմոռանանք այնի համար ենք հավաք։ Իսկ քանի որ ամենաբաժին է, ապա ես կխոսեմ ամենաթեյի մասին, ամենաթանկ եւ ամենայուրահատուկ թեյի մասին։ Եվ ինչպես օղին անպայման իհարկե պետք է այն թանկնի տուփի պատճառով, թե։ Ոչ, տուփի պատճառով չէ, ես պատճառով ամեն ինչ կիմանաս, ինչի համար է շատ թանկ այս թուրքը։ Հասարակ նրանք ովքեր թեյ չէ սիրում Էդգար, այդպես անընդհատ մեջ են ընկնում։ Իսկպես դու Հետաքրի է նրանք ովքեր սուրճ են խմում, նրանք ինչ այս պիտի այդպեսի ավարտիպսի դես բաց։ 15 րոպեն մեկ բոլորին նեղություն են տալիս, սուրճ, այդպես է լինում։ Այսօր ուշադրությունը գրավենք թե սիրողներին այս սուրճ թեյի վրա եւ աշխարի ամենաթանկ թեյը կոչվում է Դահումպաո։ Սա չինարենից թարգմանաբար նշանակում է մեծ կարմիր թիկնոց կամ կարմիր խալաթ։ Սա ունի իր լեգենդը։ Հին առասպելը վկայում է, որ Ուիշանի ժայռերից մեկում մի մենաստան կար, բուդդայական, որից քիչ հեռու մի թեյի թուփ էր աճում, որին խնամում են վանականները, եւ նահանգապետը մի օր հիվանդանում է եւ վանապետը այս թեյս պատրաստում է թուրմ եւ անթատ խմեցնում է առաջնորդին, եւ ի զարմանս բոլորի որոշ ժամանակ անց նա կազդուրվում է։ Կազդուրվելուց հետո առաջնորդը նահանգապետը մոտենում է այս թուփին եւ ծնկի իջնելով գցում է իր կարմիր թիկնոցը թուփի վրա փաթաթում եւ ծնկի է իջնում իր շնորհակալությունը հայտնելու այս թեյին, որ կազմում է։ Դրա համար չէ այդքան վճարել։ Հասա չէ։ Միայն սա չէ, եւ այդ ժամանակվանից ի վեր այս թեյի թուփին անվանում են Դահումպաո, ասինքն կարմիր թիկնոց։ Թեյը շատ հազվագյուտ է եւ աճում է միայն Չինաստանի Ֆուցզյան նահանգում, Տիանիս վանքից քիչ հեռու։ Ընդամենը 6 թուփ է աճում, այլ կերպ այս թեյն ասում են նաեւ 6 թփերի թեյ։ Ուրիշտեղ չի աճում։ Ոչ, ուրիշտեղ չի աճում, միայն այստեղ։ Բայց այն որ ինքը քիչ է աճում, յուրահատկություն ինչ որ ունի համայն, որ առանձնանում։ Ունի համայն յուրահատկություն, այն պատկանում է ուլունների շարքին, իսկ ուլունը դա թեյի հատուկ տեսակ է, որ ունի շատ սուր բույր եւ համ, եւ ինքը իրենից շատ հազվագյուտ տեսակ է համարվում, այդ իսկ պատճառով է նաեւ պայմանավորված նա թանկությունը։ Բացի այդ, նաեւ արդեն շատ դժվար է ճարվում, քանի որ 2006 թվականից սկսած Չինաստանի կառավարությունը այս բույսը անվանել է ազգային սեփականություն եւ ընդհանրապես արգելում է քաղել այս նրա տերևներից։ Նույնը նախագահի համար ցանոթների ԽՑԿ Տակից
Միայն տակից։ Խնամի ծանոթ բարեկամ կարող ես խոսել։ Իդեպ նաև ինչու համար է շատ թանկ, քանի որ թե եմ օգտագործել արավության։ Այո, Լիանա ջան։ Ասեմ նաև, որ տարեկան այս 6 թփերից հավաքում են ընդամենը 500 գրամ թեյ եւ բնականաբար շատ քիչ քանակությամբ է եւ այդ իսկ պատճառով է շատ թանկ է 1 կիլոգրամը կազմում է մոտավորապես 685,000 ԱՄՆ դոլար 1 կիլոգրամի դիմաց։ Աստված, եթե հաշվում, որ տարեկան ընդամենը 500 գրամ են հավաքում, այսինքն 2 տարի է պետք, որ 1 կիլոգրամ հավաքեն այսինքն։ Եվ այդ մեծահարուստները նստած մտածում են Lamborghini առնեմ, Maserati առնեմ, թե 1 կիլոգրամ այթեից առնեմ։ Թե Dahunpao։ Dahunpao առնեմ։ Ամեն ինչ անունն ասում, այսքան եմ։ Այո, գուրմանների համար շատ հյուրահատուկ է սա, բայց շատ դժվար է այսօր ճարել եւ ձեռք բերել, գրեթե անհնար է գնել։ Նույնիսկ թանգարանում են տեղադրել այս սուրճից որպես հազվագյուտ։ Դա որ անհնար է, Լիանա ջան, ի՞նչ էս մարդկանց էս գայթակում, այո։ Այո։ Դա գուրմանների եւ շատ հարուստների համար է։ Թվում է նրանք Իլիանայի հետ կապ են հաստատել։ Իմանալ թե աշխարհում ինչ կա եւ ինչպիսի թեեր կան, իհարկե։ Շնորհակալություն։ Հաջորդ անգամ ուրախ։ Արդյոք հավաքվենք։ Շնորհակալություն եւ գնա դու էլ թեի խմի, չսարի։ Ջերմացի։ Շնորհակալություն ստացի։ Հայելի բարեկամներ, ես սուրճ եմ ուզում, այնուամենայնիվ։ Իսկ թե կարծում եմ արդեն երբ որ ձունը գալուց է լինում, չէ՞, երբ որ արդեն փաթիլները թփ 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 այդ ժամանակ շատ ավելի հաճելի է։ Թեյը պետք։ Բավական ջրի համար ինչպիսին է ձայնը։ Ո՞ր ձայնը։ Բայց ամեն դեպքում թփթը։ Այդ քանի շրոս չի թփթփում, նա փորձապես թեթև իջնում է, Անայի ջան։ Չէ, Դգա ջան, ձուն էլ կա, ձուն էլ։ Ուրիշ բան, որ արդեն հալոց է լինում, ծառը բրայս կան նայ։ Դա արդեն դում է։ Առհասարակ հակելի հաստատիտո։ Սուրճի եթե պակաս օրգանիզմ ինչի հանգեցնի։ Ֆոտոնշանակում աշխատել եթերում, որի լույս եթե հենց նոր եք միացել մեր ընթացքին եւ ողջույններ բոլոր հեռուստատիտողներին, հարգելի բարեկամներ, բացսենյակի հյուրասրահը այս պահին բացվեց։ Այո, բացվեց եւ ես մի փոքր նախաբաներ կասեմ, 3 ես պատահական գործով մտա թատերական ինստիտուտի մեր Վանաձորի մասնակցությունը եւ իմացա, որ այնտեղ է Քրիստ Մանարյանը եւ ես ասի անպայման պետք է գնամ եւ նա այնտեղ վարպետության դաս էր տալիս, ժամկես կլանված լսեցի, այսօր նույնպես գնացի եւ անպայման ասեցի, թող նաեւ հրավիրենք մեր այստեղ մեր սիրելի հերոսայտոները նույնպես վայելեն։ Կլանված լսեն։ Մեր հյուրն է երկհան գրող, սցենարիստ եւ պարզապես Քրիստ Մանարյանը, բարելույթ։ Բարև ձեզ, բարելույթ։ Ինչպես եք զգում լորում անզում առաջ։ Շատ լավ, ժողովուրդ։ Իսկապես շատ լավ, որովհետեւ ես այն հողնա, որը տվելա Թումանյան, այդքան միայն հերիքա, որ ես ինձ զգամ հիանալի ուղակի, խոսքեր չունեմ, որովհետև նայում եմ բնաշխարին եւ ասում եմ, ես այն բնաշխարն ա, որը ոգեւորել ա ամենայն հայոց բանաստեղծին։ Հաճախ եք լինում դբալավում։ Ցավոք ոչ, կուզենայի շատ ավելի հաճախ լինել, բայց աշխատանքից բերումով Երևանում զբաղվածությունը շատ է, չնայած ինձ համար դա արդարացում չի։ Ես իսկապես կուզենամ շատ լինել եւ ամեն ինչ կանեմ, որ ավելի հաճախ լինեմ։ Շնորհակալություն։ Պարոն Մանարյան, թեև գիտենք արդեն Երևան Մանարյանից այդ գեները եկել են, բայց ամեն դեպքում ինչպես հետաշխությունը հենց առաջացավ եւ նեղ մասնագիտական դարձավ սցենարի ուղղությամբ։ Ասեմ, Էդգար ջան, ես ինչ աչքս բացել եմ, տեսել եմ Երևան Մանարյան, Արման Մանարյան միասին նստած հերթական ֆիլմի վրա աշխատելիս։ Թղթեր սեղանին, թղթեր ջնջումներով, թղթեր, իսկ այն ժամանակ համակարգիչ բան չկար, տպամեքենաների վրա, ուրեմն հայրս տպամեքենայի վրա գերմանական Օպտիմա, մինչև հիմա տանը կա, տպում էր, եւ երբ որ այն էջերը, որոնք որ հայրս օրեղբայրս գտնում էին, որ ֆիլմի համար պետք է կանչեն, դնում էին մի կողմ, ես եւ քույրս ապրենք վազելով գնում, վերցնում ենք եւ սկսում ենք կարդալ։ Մեզ համար ամեն ինչ ահավոր հետաքրքիր էր։ Ես մտածում էի, բայց լավ բան է, ինչ չեն ուզում, որ սա ֆիլմում տեր գտնի։ Այդպես սկսեցի իրականում հորս գրած ուրեմն սցենարները կարդալով, իսկ նա Տեյնու ծառան առաջին հայկական կարճամետրաժ ֆիլմի սցենարիստն է, շատերը գիտեն Երևան Մանարյանին որպես դերասան, բայց Երևան Մանարյանը ուրեմն ինքը ռեժիսոր է, իր մասնագիտականով, իհարկե նաև շատ լավ դերասան է, որ հայրս
հայրս դրա համար չի որ ասում, կարծում համաձայն եք եւ հեսլայդ տողը նույնպես։ Հետո սկսեցի ուրեմն կարդալ կինոսցենարներ, որոնցից տանը շատ կար գրականություն, որովհետեւ հորեղբայրս, որ առաջին մասնագիտությամբ խմբավար, դիրիժոր, հետո գիկ ավարտեց եւ դարձավ կինոռեժիսոր, այդ ամեն ինչը կարդանը ես կարելի ասել երևի ուրիշ բան չէի էլ կարող դառնալ։ Այնքան կարդացի, այնքան լսեցի իրանց խոսակցությունները, ինքս փորձեցի, 5-րդ դասարանում առաջին անգամ տպեցի պատմվածք Պիոներ կանչ թերթում։ Ու հասկացա, որ ես այս գործը կարողանում եմ անել։ Ինստիտուտում ես ռեժիսորական կրթություն ունեմ, ինձ խորհուրդ էին տալիս ավելի զբաղվել սցենարներով։ Ես փորձում էի համատեղել, ինձ խորհուրդ էին տալիս նաև գնալ կոնսերվատորիա, որովհետև ասում էին, որ ես լավ դաշնակահար եմ, բայց ես չուզեցի, հայրս ինձ խորհուրդ էր տալիս դառնալ, ուրեմն բանասեր, գնալ ավելի ճիշտ բանասիրական։ Ես որոշեցի ընտրեմ այդ ամեն ինչի սինթեզը, թատերական ինստիտուտը, որտեղ կարող ես լինել եւ գրող, եւ դերասան, եւ ռեժիսոր, եւ սցենարիստ, եւ երաժիշտ, ամեն ինչ։ Սցենարիստը մի քիչ կուլիսային աշխատանք է, ավելի շատ բեմում երևալու այդ գայթակղությունը չի առաջացել։ Բացարձակ իմ ընկալումները որպես արվեստագետի շատ սուբյեկտիվ են, չնայած ես հասկանում եմ, որ հասարակական խնդիրներ կան, որոնց պիտի գրողը, սցենարիստը անդրադառնա, բայց ես ինքս Քրիս Մանարյանը շատ այդ տեսակ սուբյեկտիվ ընկալումներ ունեցող մարդ եմ։ Ես բեմի վրա ինձ զգում եմ այնպես, ինչպես ձուկը ջրում։ Ես շատ ազատ եմ բեմի վրա։ Ինչը չեմ ասի, երբ որ երգեր եմ երգում, այդտեղ մի քիչ լարվում եմ, չգիտեմ ինչու, բայց ես չեմ սիրում լինել հասարակական ուշադրության կենտրոնում, որքան էլ որ տարօրինակա։ Հերոստատուսով ասենք, ցույց են տալիս, դա ընդունելի է, հասկանալի է։ Խուսափում եմ աղմկոտ տեղերից, ես քիչ եմ լինում, ասենք, հասարակական վայրերում, ես սիրում եմ առանձնանալ համակարգիչս, գրկել ու տպել, սա է իմը։ Բնավորությունն է իմը, չեմ կարող, իսկական գրողի բնավորություն։ Քանի որ վարպետության դասերն են, հա, առիթ նաև որոշակի օրեն մարզում լինելու, ասում եմ խոսենք այսօրվա երիտասարդության հետաքրքրության մասին արվեստի այս ճյուղի նկատմամբ, ինչպես է գնահատում, ինչն է ձեզ ոգևորում եւ ինչն է մտահոգում։ Մտահոգումը նախև առաջ այն որ շատ սցենարիստներ, չես մեր երկու նրանք այդքան շատ չեն, եւ լավ մասակետ ընդհանրապես ոչ մի տեղ երբեք շատ չի լինում, լավ բանը քիչ ալելում ամենտեղ, բայց այն մեր եղած լավն էլ, կամ այն որ մենք համարում ենք լավ, շատերը նստած են այսօր սերիալների վրա։ Ես մի կողմից դա որպես գրող, այսինքն որպես մարդ, որը կոպիտ ասած այդ փեշակը գիտի, ողջունում եմ, որովհետև գրողը պիտի անընդհատ գրի, դա գիտարիստի պես բան է, եթե ես մի շաբաթ չնվագեմ, ես տեխնիկաս կկորցնեմ, ես գտնեմ, որ գրողն էլ պիտի այդպես լինի, մարդկա այդպես չի մտածում, ես այդպես եմ մտածում, բայց նաև ինձ մտահոգում է, որ մարդիկ նստած են անվերջանալի սերիալների վրա, որտեղ հիմնականում, ինչպես իմ ուսանողներից մեկ Երևանում ասեց, բացասական հերոսների հեգեմոնիա է անվերջանալի, եւ այդ մարդիկ գրում են, հորինում են, անում են անընդհատ ինչ որ գործ, որից հանդիսատես հերոստատիտողը շատ քիչ բան է ստանում որպես ասելիք, այլ չասին, որ արհեստականորեն ձգում են այդ սերիալ կոչեցյալները, այնքան, մինչև որ տհաճություն է զգում հերոստատուսը, չես ուզում բացել։ Մի հետաքրքիր բան է, կա որ հիմնականում կամ գոնե 50-50% այդ գործը ավնեն կանայք, որքան էլ որ տարօրինակա։ Ինչու, այդ իմ կարծիքով այսպես է, մենք նույնիսկ դպրոցում երբ որ սովորում ենք, տղաները ավարտապես չեն սիրում գրել, դա համարվում է այնպես, չենք գրի, մենք թող աղջիկները գրեն, աղջիկները միշտ մի քիչ ավելի պարտաճանաչ են, աղջիկները միշտ ավելի այդպես հանգամանալից են զբաղվում, ինչ որ զբաղվում են, եւ նրանք սովոր են երկար ժամերով նստեն ու գրեն։ Հիմա ստացվել է այնպես, որ այդ աշխատանքը դարձել է մի քիչ ավելի կարճ։ Փաստորեն երկարաշունչ սցենարներ գրվում են հենց կանանց կողմից։ Ես չեմ կարող այսպես հաստատապես ուրեմն վկայել, որովհետեւ բոլոր դեպքերում գրող մարդը արդեն առաքելություն ունի, ստանձնած։ Դա արդեն պատիվ է գրելը։ Բայց իհարկե գրել էլ կա, գրել էլ կա։ Նայես ինչի մասին կգրես, նայես ոնց կգրես, երբ որ ինձ էին առաջարկում սերիալների սցենարներ գրել, ես ամենասկզբում, երբ որ դրանք հայկական հերոստատեսությամբ դեռ կայացած չէին, հրաժարվում էի, որովհետև ինձ ասում էին՝ «Բեր սյուժեն, ինտրիգը կայացրու» և ընդհատի այնտեղ, որ մարդը ամենից շատ ուզում է իմանալ հետո ինչա լինելու, և
երկրորդ սերիայում շարունակի, երրորդում շարունակի, ես գտնում եմ որպես գրող, որ դա ճիշտ չի, մարդուն այդպես արհեստականորեն քթի առաջ խրվացնել ու փախցնել, որ ինքը սպասի հետո ինչ ալինելու, ես դա երբեք չեմ համարել նույնիսկ պատվաբեր։ Ինչն է ամենաշատը հոգեհազած ձեր գրչին այս դեպքում, ինչի մաստով, այսինքն ավելի շատ ինչն եք սիրում այո վերցնել կոնկրետ դուք։ Եթե կոնկրետ իմ ստեղծագործականի մասին է խոսքը, ես գրել ամեն ինչ եմ սիրում, ես ճիշտ հասկացա հարցը, ես փորձում եմ ինձ և արձակում և չափածոյում, այ հիմա օրինակ պոեմ եմ գրում, այդ էլ եմ փորձում անել, բայց ամեն շատ ինձ հոգի առազատ են սցենարները և ուրեմն գեղարվեստական գրականությունը, որ իրականում մի քիչ տարբեր են իրարից, բայց ես փորձում եմ դրանք համատեղել, ես օրինակ երբ որ գիրք գրում եմ, ես փորձում եմ գիրքը գրել այնպես, որ դա լինի գոնե 70-80% կինո սցենար, որ որևէ մեկ հետո վերցնի, ուզենա հեշտ լինի, դա եւ հեշտ լինի ինչ-որ իմաստով, բայց կոմպրոմիսների չեմ գնում, հեշտություն այդ իմաստով երևի թե դժվար ասել, բայց հասկացաք երևի ինչ եմ ասում, ես ուզում եմ որ պատկերավոր լինի, որ հետաքրքիր լինի, դինամիզմ լինի մեջը, չտանջեմ ընթերցողին երկար բարակ լիրիկական սեղումներով, նկարագրություններով, բնավորության ուրեմն խորխորատները չտանեմ հերոսների, կարճ կոնկրետ ասելիքդ ասես, երբեք մեզ ինստիտուտում սովորեցնեին չթերագնահատեք ոչ հանդիսատեսին, ոչ ընթերցողին, ինքը հիանալի ամեն ինչ հասկանում է, ուղղակի ձևակերպել չի կարողանում, դուք տարբերվում եք նրանով, որ ձևակերպումներ եւ ընթարացումներ կարողանում եք անել եւ տալ, այս ուսանողին ուղված կնես այդ Գարչյան, ուսանողին ուղված ամենաշատ խորհուրդը, որ հաճախ եք կրկնում, որն է։ Ես չեմ կարող ասել, ես որ խորհուրդ եմ կրկնում ամենից շատ հաճախ, բայց ես կարող եմ ասել, թե ինչն եմ համարում ուսանողի համար այսօր ամենաեականը, ըստիս նախ իհարկե լինել գրագետ, կարդացած, որովհետև անգլագետ մարդը միանգամից երևում է, ես չեմ ասում բոլորը լինեն Հերման Մելվիլի պես Մոբի Դիքի հեղինակի, որի ամեն էջը կարդալիս դու ստիպված ես 10 ուրիշ գրքերից ուրեմն ինքը այնքան հղումներ անում, որ եթե դու աստվածաշունչը կարդացած չլինես, եթե դու փիլիսոփաներին կարդացած չլինես, միգուցե եւ այդքան լավ չհասկանաս, թե Հերման Մելվիլն ինչ էր ուզում ասել այդ գրքով, բայց բոլոր դեպքերում կարդալ այն էլ հայկական մեր եղած ժամանակակից եւ նաեւ մեծերի ժառանգությունը պարտադիր է եւ պետք է։ Ես նաև ուսանողներին ասում եմ, եղեք համարձակ, հայտ ներկայացրեք, որ դուք այս ու հետև այս մասնակցությունը կրողներ եք, ոչինչ եւ ոչ ոք հավես չի, եթե մենք դեռ ունենք փառկասով մեր մեծերը, որոնց հետ կերով կարող ենք գնալ, գալիս է ժամանակ, երբ որ դու տեսնում ես, որ դրոշակը արդեն քո ձեռքն է, քո դիմաց էլ մարդ չկա, իսկ քո հետևը այդպես հիվոնների պես շարված է, եւ հիմա ուր որ գնաս, այն կողմ էլ կգնան քո հետևից քեզ հետևողները, եթե գտանես իրանց բարձում, փարկ ու պատիվք, եթե իջեցնելուս անդունդ, պատմությունը պարզապես կջնջի կողմնը, հազարավոր և տասնյակ հազարավոր գրողներ են եղել մարդկության պատմության մեջ, մանավատեն ժամանակ, երբ չկար կինո, երբ չկար համացանց, մարդիկ գիշերները կամ գիրք էին գրում, կամ գիրք էին կարդում, բայց նրանցից ոչ բոլորի անուններն եմ ես հասել, որովհետև եթե մարդ գրում է, պիտի գրի, էականը պիտի սիրի իր ժողովրդին, պիտի լինի իր ժողովրդի երազանքների, այսպես ասած, եւ տեսլականի ընդհանուր արտահայտիչը։ Մեկ էլ ուսանողներին միշտ ասում եմ՝ եղեք աշխատասեր, որովհետեւ դա շատ կարեւոր բան է, եղեք աշխատասեր, վերաճոնն ասում եմ գրելու համար նստելու տեղը պետք է հարմար դնել աթոռին, այսքան բան։ Նաեւ հետաքրքիր, նաեւ խոսում ենք օրերս հակահերոսի մասին եւ սիրաներում շատ են այսօր հակահերոսները, ինչ է այդքան շահական է այդքան ցույց տալ հակահերոսներին, արդյոք նույն ռեյտինգը չի կարող ապահովել, եթե գրենք հերոսների մասին, ինչու՞ է խնդիրը։ Ես դժվարում եմ ասել, բայց կարծում եմ որ ինքներդ էլ դրա պատասխանը ունեք, որ երբ որ ուրեմն ես Ամերիկայում էի, հետո վերադարձա, ընկերներիս հետ խոսում եմ, զրուցում եմ, մարդիկ ասում են ինչի են հայկական սերիալներում այդքան շատ հանցագործները, կամ մարդիկ, ովքեր կամա ակամա կյանքի բերմով դառնում են հանցագործ, էլ չասեմ, որ այնտեղի մեր իրականությունը ամերիկյան բացարձակ այդպեսին չի, ես ասում եմ որպես մարդ, որը տարիներով այնտեղ ապրել է, եւ հիմա ստացվում է, որ այնտեղ էլ հիմնական թեման գոնե սերիալներից մի քանիսում, չեմ ասում բոլորում, դա է, ես սա չեմ ընդունում, ես սա չեմ կարող ընդունել, ես հասկանում եմ որ մարտաֆիլմ պիտի լինի, ինչ որ դետեկտիվի, միգուցե այսպես բաղադրիչներով բաներով, բայց այդ ուրեմն բացասական հերոսները եկել լցվել են մեր էկրանները, եւ վերջ չունեն այդ սերիալները,
որ ասենք սերիալ չլինի բազմասերիանոց ֆիլմ լինի, ինչին ի դեպ մեր առաջատար հեռուստաընկերությունները ձգտում է հիմա դրան եւ փորձում է դա իրականացնել, որովհետեւ շատ ավելի ճիշտ է մեր օրերում նկարել բազմասերիանոց ֆիլմ, քան թե հեռուստասերիալ։ Հեռուստասերիալում անպատժելությունը չարագործների, որը արհեստականորեն վերջին սերիայում հանգուցալուծումներ բոլորը տրվում են, ով վատնա մեռնում է, չկա այլևս դադարից, բայց իր սև գործը մի քանի 100 սերիայում արել է։ Ես դա անընդունելի եմ համարում, որովհետև բացի դրանից, որ դա իրականությանը չի համապատասխանում, զորով են դարձնում այս իրականությունը այդպեսին իբր ուշադրություն գրավելու համար, նաև երիտասարդներն այն են եւ մտածում են, իսկ նրանք գիտեք դրանց մեղադրելու չի, սա այն ցուցադրում, ուրեմն սա արժեք է իրանից ներկայացնում։ Ես էլ էսպես գրեմ, ու ես էլ կյանքում էսպես ապրեմ։ Էլ չասեմ, որ մեր լավ դերասանից մի քանիսը պարզապես կրակն են ընկել այդ իրենց հերոսների ձեռքը, որովհետև հասարակությունը իրանց նույնացնում է։ Եվ այդպես են սկսում արդեն ճանաչել որոշակիորեն։ Այսօր շատ եմ բողոքում նաև, որ տեխնիկան զարգացավ, ամեն ինչ համակարգչի մոտ է, ամեն ինչ համացանցում է, և ավանդական գիրքը վերցնել ու կարդալու մեթոդն էլ որոշակիորեն ետ է մղվում։ Ինչպես եք վերաբերվում էլեկտրոնային գրականությանը, և արդյոք երիտասարդությունը մոտ է գրքին գրականությանը։ Գիտեք, կարդացողը անային ջան միշտ կարդում է, հիմա էլեկտրոնային գրականություն ասելով նայած ինչ ենք հասկանում։ Ես օրինակ գրախանութներում կարող եմ իմ ուզած գիրքը չճարեմ, և ես մտնեմ համացանց, գտնեմ այդ գրականությունը, իսկ այսօր փառք Աստծո ամեն ինչ կա, և այդպես ընթերցեմ։ Իհարկե գիրքը գերադասելի է, երբ որ թղթի հետագործը ինքը բնությունից եկած ինչ որ բան է, Ջոն Ռոլինզին մեղադրեցի նրա մեջ, որ Հարի Փոթերը այնքան մեծ տպաքանակով է, ուրեմն ամբողջ աշխարհը հեղեղել, որ ծառեր շատ են կտրում, և ինքը բնությանը վնաս է տալիս այդ գրքով, մարդը գիրք գրելով դարձավ միլիարդատեր։ Բայց բոլոր դեպքերում գիրքը գերադասել է, սակայն եթե չկա ձեռքի տակ այդ գրականությունը, իհարկե մտի համացանցից օգտվի, մի քիչ ավելի դժվար է, մի քիչ ավելի կոմֆորտը քիչ է, չնայած հիմա այդ հարմարանքներն կան, գիտեք, էլեկտրոնային գրքին չիպը մտցնում ես մեջը, թեթևը, ինչ ուզում ես կարդում ես, քեզ թվում է, թե դու գիրք ես կարդում։ Ես դեպ չեմ, բոլոր դեպքերում կարդալը լավ բան է, թե հիմա ոնց կկարդաս։ Կարևորը կարդան։ Այո։ Միացյալ Նահանգներում բնակությունը ինչ-որ բան տվեց որպես ստեղծագործ, որպես մարդ։ Այո, իհարկե, իհարկե տվեց։ Ես այս հարցին անդրադառնամ այսպես, նախ կուզենամ սա իմ առաջին վիպակն է, Քամելոնի օրագիրը, ես նվիրել ձեզ։ Բայց կարծեմ դուք հենց անձամբ ինձ էիք ուզում նվիրել, եթե չեմ սխալվում։ Անձամբ քեզ կնվիրեմ, Էդգար ջան, կմարկադրեմ։ Եվ ուրեմն, իսկ հիմա գրում եմ երկրորդ վեպը, որը կոչել եմ, մի քիչ երկար է անունը, բայց այդ անունը ինքը արդեն իստում ասելիք ունի իր մեջ, Գլենդելում, Բրանդ փողոցում կամ առանց ճակատագրի։ Ես այդպես երկ ունեմ, Գլենդելում, Բրանդ փողոցում, որը գրել եմ այնտեղ, Հայաշատ քաղաքը, երկրորդ երևի Հայաշատ քաղաքն է Երևանից հետո, միգուցե սխալվում եմ, միգուցե Գյումրիից առաջ չի, բնակության մոտավորապես 200,000, որտեղ 100,000-ից ավելի հայեր կան, այնտեղ ապրելով ես շատ բաներ հասկացա, և նոր վեպիս մեջ այդ ամեն չկա, հերոսը 50%-ով ես եմ, 50%-ով մի քիչ հորինովի, ինչ-որ կերպարը, իմ անունը չի սա, և ինչ-որ չապով ինձ ինքնակենսագրական է, և ոչ, բայց ես հասկացա, որ մարդ չի կարող փախչել իր ճակատագրից, իմ հերոսը գնում է ճակատագիր փնտրելու, որովհետև իրա էստեղն են հասցնում, այսինքն չինովնիկները ինքը փոքր խնդիր ունի լուծելու, դա իրականությունից են վերցրել, իրան տեղ պիտի տան, որ ինքը դահլիճ սարքի, չգիտեմ ինչ, և այն ժամանակ այդպես էլ եղավ, այնքան մինչև հերոսը հոգնում, թողնում, գնում արտասահման, բայց ինչ է արդյունքում կատարվում, այս մարդը պիտի այդ ճակատագիրը չունենար, գնում ես դուրս, և այնտեղ սկսում են հետդ պատահել դեպքեր, իրադարձություններ, որոնք ի վերուստ կանխորոշված չէին, դու պիտի մնայիր քո հայրենիքում, դու պիտի ծառայիր քո ժողովրդին, հիմա դու գնացիր դուրս, քո ճանապարհը շեղվեց մի քիչ, քո ճակատագիրը այլ կերպ ընթացավ, բայց դա արդեն քո կյանքն է, դու դրանից արդեն չես փախչի, դու արդեն երկու ճակատագիր ունեցող մարդ ես, չես էլ կողմնորոշում, որ մեկն է, իմ մոտ փառք Աստծո ամեն ինչ լավ է վերջանում, և իմ երկրորդ վեպը այդ Գլենդելում, Բրանդ փողոցում կամ առանց ճակատագրի, դա նաև ինչ-որտեղ կոչ է, ես դա կարող եմ
կար ճանանել չարտագախտ, այսինքն բոլոր դեպքերում մնանք մեր հողում, ինչքան էլ դժվարա ծանրա, մնանք մեր տունը փորձենք շնացնել, եւ իմ ասելիքը դա է, բայց այնտեղ կա նաեւ երկրորդ ասելիք, եթե թույլ կտաք շատ կարճ էլ բարձրաձայնեմ, որ մի մարդ, որը երկեր ալ գրում, ինքը ժամանակակից գուսանա ըստերության, ինչ որ տեսնում դրա մասին էլ երկում է, առանձնապես գործ չի անում, առանձնապես չի աշխատում ինչ որ տեղ, բայց ասելիք հետևյալնա, թատրոնը, սա պատկերավոր եմ ասում, թատրոնը միայն պրիմա դերասաներով չի, որ թատրոնա, և ոչ մի թատրոն չի կարող կայանալ, եթե կուշեց պոդնը ռուսի ասած ասողը, չկա այդ դերասանը, դու ինչ կարող ուզում ես պրիմաները լցրու, դրանցում ներկայացում չես կարուցի, այ այդ կուշեց պոդնը ասողներին չի կարելի հանել բեմից, այսինքն եթե արվեստագետը մեծ երեխայի պես մեկն է, որ ինքը գիտարա նվագում եւ ուրիշ բան անել չի կարողանում, իր քաղաքի մասին երգում է, ուրեմն դու պիտի ինչ որ չափով նաեւ նրան տիրություն անես, այ չինովնիկ, դու ունես այդ հնարավորությունները, ինչու չես անում, մի բան որ իսկապես եղավ, մեկ ես դուրս շխկացրեցի եւ թողեցի գնացի Հայաստանից այն դեպքում, երբ ես ունեի եւ աշխատանք եւ նորմալ գումար եւ վաստակում եւ ամեն ինչ, բայց ես չդիմացա այդ գրեհիկ մոտեցմանը։ Գրող Արթուր Միլլերը ունի հետաքրքիր ստեղծագործություն, շատ հայտնի, Պատահար Վիշիում, Վիշի քաղաքում, եւ այնտեղ ավստրիացի բարոնը խոսքը ֆաշիզմի մասին, երկրորդ համաշխարհային ժամանակ են կատարում դեպքերը, ասում են գրեհկությունը մարդուն կարող է ստիպել թողնել հայրենիքը, ես ես վեպով փորձում եմ ասել, որ բոլոր դեպքերում գրեհկությունից անգամ, չգիտեմ, տասնապատիկ էլ ավելի ծանր ուրեմն հարվածներ ստանաք, բոլոր դեպքերում աշխատեք չանել այդ բանը, որովհետև իմ հերոսը գնում է եւ հասկանում է, որ այնտեղ էլ ճակատագիր չունի, իր ճակատագիրը իր հողում է, ռուսը ասեց ձերադյուսը տա բրիգադյուսը։ Գուցե ձեն ձեր գործը օգնեց նորից վերադառնալ, դեպքում ի՞նչ է օգնել ձեզ նորից այդ վերադառնալ։ Ես հասկացա, որ իմ ասելիքը եւ անելիքը Հայաստանում է, ես հասկացա, որ ես չեմ կարող ապրել ամերիկացու կյանքով, եւ երբ որ մահանամ, ասենք Ֆորեսլոնի գերեզմանատանը, որտեղ շատ հայեր կան թաղված եւ անունով հայեր կան թաղված, գրեն Քրիստ Մանարյանը, որ ապրում էր Գլենդելի սարերում եւ քշում էր Բենթլի, ասենք թե, բայց Քրիստ Մանարյանը դրա համար չի եկել այս աշխարհ, ինքը անելիք ունի, գոնե ինքը համարում է, որ ինքը կոչումը գտել է, ինքը գործեր ունի անելու, երբ որ հանգուցյալ Էլվինային Մակարյան այդքան ասում էին գնա Հայաստան, եւ Էլվինան արդեն չէր կարողանում գալ Հայաստան, կոտրվել էր մանավանդ իր որդու մահվանից հետո, մի փոքր դրա մասին էլ կավեպում, եւ ինքնասպանություն գործեց, մի շատ սևոր էր բոլորից համար, որտեղ մենք հասկացանք, որ Էլվինան, այդ տաղանդավորագույն Էլվինան, որի համերգներին Ալլա Պուգաչովան գալիս էր ու ոտի թաթերի վրա կանգնած, այսպես հետևի շարքից միայն թե տեսնի այդ երկչուն, այնքան որ նա մեծա Բրայան Մքնայթ ամերիկացի արժևորում ասում է, այս տեսակ դիվա քիչ կա ընդհանրապես աշխարհում, ճիշտ է, ինքը չի, որ պիտի արժևորի, մենք գիտեինք Էլվինայի գինը, բայց այդ մարդը պիտի մնար իր հայրենիքում, իր անելիքը անել, այն ժամանակ այնպես եղավ, որ ինքն էլ ստիպված թողեց գնաց երկրից, բայց եւ ոչ միայն ինքը, երբ որ տեսնում ես խեղված ճակատագրերը մեր հայրենակիցների, չեմ ասում բոլորի, մարդկային այնտեղ շատ լավ ազգում եւ դա էլ է ընդունելի, բայց այն մարդը, ով որ գալիս է առաքելությամբ, հատկապես արվեստագետը, որ իր ժողովրդի մտավորականը ասելիքը տեղ պիտի հասցնի եւ ճանապարհ ցույց տա, այդ մտավորականը երևի թե այնուամենայնիվ չպիտի գնա հայրենիքից, եւ հայրենիքի, այսպես ասած, տերերն էլ պիտի ամեն ինչ անեն, որ պահեն այդ մարդկանց երկրում։ Մի քիչ դառը ստացվեց ասելիքս, բայց խոսում։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք, շնորհակալություն հաճախ եկեք Լորի, Տվալավը, ձեր խոսքը եւ մեր հեռուստադիտողների եւ բոլոր նրանց, ովքեր աշխարհի տարբեր անկյուններում են դիտում նաեւ այս հաղորդումը, եւ մենք ունենք նման հեռարձակում, ձեր խոսքը մեր հեռուստադիտողներին։ Ես երևի խցիկի մեջ նայելով ասում, սիրելի հայեր, սիրելի հայրենակիցներ, մեր ժողովրդի պատմությունը շատ երկար է իրականում, ես անձամբ համարում եմ, որ այսպես ասեմ, հեչի պես մի 12-13 հազար տարի մենք արդեն կանք, ինձ որ լսեք, շատ ավելի վաղուց մենք տեսել ենք արհավիրքներ, փորձանքներ, մեր թշնամիները, մեզ չսիրողները, մեզ մեր տեսակը չընդունողները հիանալի գիտեն հայի հետին խելքը, եկեք միշտ այդ հետին խելքի վրա լարած լինենք մեր ուղեղները, որովհետև մենք միավորվում ենք օրհասական պահերին, բայց այնպես սովորաբար իրար չենք արժևորում, այնինչ
ճիշտը դա է։ Մենք պիտի ապրենք փոքր ընտանիքի պես, աշխարհով ծրված ենք, եւ դա էլ է հասկանալի, բոլոր ժողովուրդներն են գաղութներ ունեն, այդով նաեւ մենք ունենք, բայց կապը երբեք չկտրենք, չխզենք միմյանց միջև։ Եթե որևէ մեկը նույնիսկ գտնում է, որ իր անելիքը Հայաստանում չի դրսում, թող այդ մարդը, խնդրում եմ եւ ոչ մի անում, նեղացած չգնա Հայաստանից, երբեք ոչ մի լավ բան դրանից չի ստացվում։ Գնացեք, եկեք, այսօր խորհրդային ժամանակները չեն, ազատ են ճանապարհները, ուղղակի ինքներդ զգացեք, որտեղ դուք կարող եք ձեր ժողովրդին ավելի պետք լինել, որովհետեւ սեփական ժողովրդին ծառայելուց բարձր առաքելություն եւ առաջնորդելուց բարձր առաքելություն, ինչպես ասում էր մեծ ընկալեգին Նեժդա, չկա։ Շնորհակալություն ձեզ արժեքավոր խորհրդների համար եւ արժեքավոր ներկայության համար մեր տաղավարում։ Մենք ստիպված պետք է արդեն հաղորդումը այս բաժինը փակենք, հուսանք իսկապես հետ արդյունք կունենանք։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսողներ, գրող, սցենարիստ, երգահան Քրիստ Մանարյանը Վաթսենյակում։ Ես պարոն Մանարյանին հաճախ հիշում եմ Մալաբալանիցա, Տունտունիկիցա։ Դեռ կարծում եմ, որ ինձ մեր սերունդը, հա, հաճախ է հիշում։ Եվ մեծ ու փոքր անպայման մոտ են ձեր, շնորհակալություն, որ այսօր այստեղ եք, հաջողություն։ Մերսի։ Մնացեք մասը։ Եթե հանկարծ մի օր հայտնվեք աշխարհի այս կամ այն կետում ու ձեզ թե հյուրասիրեն, հարգելի բարեկամներ, կարծում եմ անհրաժեշտ է իմանալ, թե կոնկրետ այդ թեյը ինչու է ձեզ հյուրասիրում, ասենք օրինակ Ճապոնիայում կամ Չինաստանում, եւ ինչ խորհուրդ ունի այն այդ երկրի բնակիչների համար։ Առաջարկում ենք իմանալ ու խոսել հենց այն մասին, թե որ երկրում որ թեյն է օգտագործում ավելի շատ։ Ընդհանրապես ոչ միայն որ թե ընդհանրապես թե ինչպես են օգտագործում, այլ հենց ավանդույթ, այո, քաղցած ջրում առանց քաղցած ջրում, եւ կոնկրետ Ճապոնիայում շատ հարգի է մաչա թե, եւ այն պատրաստում է կանաչ թեյի մանրացրած ծված տերևներից։ Հնդկաստանում Դարջլինգ թեյն է, որն աճում է Հնդկաստանի լեռնային մասում, Հիմալայներում։ Մեծ Բրիտանիայում սիրում են սև թեյն ավելացնել կաթ, հետաքրքիր է շատ։ Իսկապես։ Այո, ամենակերպ։ Կաթով, կարաքով ու աղով շատ դառը համել համի թեյ օգտագործում են Տիբեթում։ Մարոկկոյում շատ սիրում են խմել կանաչ թեյ անանուխով։ Թեյն ավելացնել խտացրած կաթ, մատուցել սառը վիճակում սառույցի խորանարդիկներով, ոչ ավել, ոչ պակաս Հոնկոնգում։ Թայվանում թե մատուցում է սառը եւ տաք վիճակով, եւ ամենակարևորը տապիոկի գնդիկներն են այնտեղ։ Եթե ձեզ առաջարկեն սև թեյ շաքարով ու կիտրոնով նրբահամ լինելու համար մի քիչ էլ սոդա ավելացրած լինի, ուրեմն հավատացեք, որ մի գուցե ԱՄՆ-ում է գտնվում։ Իսկ Ռուսաստանում շատ սիրում են սև թեյ եւ ավելի թուն վիճակով։ Հավանաբար դա գուցե նաեւ սթափեսնող, այնտեղ շատ են սիրում խմել, գուցե նաեւ սթափեսնող իր հատկության համար։ Կարաքով ու բոլոր համեմունքներով թեյ ձեզ կարաչարկեն Պակիստանում։ Թայլանդում թեյը պատրաստում են խոտաբույսերով, կաթով եւ սառույցով։ Պուեր, այսպես է կոչվում այն թեյը, որը չինացիների շրջանում սուրբ է կոչվում։ Եգիպտոսում սիրում են թեյը ոչ քաղցր վիճակով, եւ այն հաճախ մատուցում են հարսանիքների ժամանակ հետարքիրը, եւ գուցե խորհրդի փոխարեն թեյը, այսպես թեյի տուփեր են տալիս։ Կամ վերջին ուտեստը թեյ է լինի, հա։ Կամ բանը ծաղկի տեղը թեյ շպրտում, գիտես։ Մետաղյա կաթ անպայման պետք է լինի, որ Մոնղոլիայում ավանդական դարձած թեյը պատրաստեն։ Եթե կաթը մետաղյա չէ, ուրեմն այնքան էլ ճիշտ չեն տրված ավանդական թեյը, եւ այս կաթսայում պետք է թեյն եփվի աղով եւ կաթով։ Արգենտինայում սիրում են մեյթ թեյը, որը հարուստ է վիտամիններով եւ հակաօքսիդանտներով։ Փրփրոց սև թեյ շաքարով եւ կաթով այխման սառը վիճակում ճիշտ Մալազիայում։ Քուվեյթում խմում են սև տերևներով թեյ, հիլով եւ զաֆրանով։ Կատարում այս երկրում թե երկու անգամ երացում են կաթով եւ շաքարեղեգի շաքարով։ Ինչպես մենք նկատեցինք, տարբեր երկրներում ընտրությունը տարբեր է, ոմանք շատ գերադասում են, որպեսզի թեյը լինի քաղցր, ոմանք անգամ ահավոր, դառը, ոմանք էլ ուղղակի ավելի նուրբ երանգ հաղորդելու համար լիմոն են օգտագործում կամ սոդա, բայց ամենակարևորը, գիտես, որն է բոլորի մոտ, որ բոլոր երկրներում հիմնականում մեծահասակներն են այդ յուրահատուկ ավանդույթը պահպանել։ Եվ հետաքրքիրը որն է, որ այստեղ գրակշռում են կաթային ավելցուկ, այսինքն կաթով համեմված թեյերը։ Եվ աշխարհի ամենահայտնի թեյերը հենց թեյերի պատրաստության շրջանում անպայման կան մարդիկ, ովքեր նաև կաթի արտադրությունն են ներգրաված, որովհետև հենց միգուցե այսպես կա աղբյուր, կաթը
Գուցե դա երևի համաներ է։ Ու ուտում է այդ բաները, ինչ-որ բան թեի համար, ինչ որ հատուկ այդ կացի մեջ բաղադրատոմ սկա, որ կարող է այն ավելի համեղ դարձնել։ Ինչպես մենք բացեցինք հաղթման սկզբում, թեի ամոլը դու էիր, ես չէի, այնպես որ հարցը քեզ եմ ուղղում, ինչու։ Ես ասեմ, որ թեյը շատ-շատ է։ Շատ խորի մաստ է սկզբում, այնպես ժամանակ։ Չէ, իրոք տատիկս ասում էր, այ տղա ասում էր, որ դու թուրք չես, ասում էր անգամ ճաշից հետո թեյ ես խմել, շատ է սիրում թեյը։ Բայց ասեմ, որ հիմա այդքան շատ թեյ չեմ խմում։ Շնորհավոր բոլոր նրանց, ովքեր սիրում են թեյ, որովհետև այսօր թեյի օրն է, միջազգային օրն է, իսկ մենք անցնենք առաջ հետաքրքիր մի անշանակ արջավմա։ Սիրելի բարեկամներ, տատիկն արդեն եկավ և ողջունում ենք մեր բոլոր տատիկներին, բոլորին մաղթում ենք առողջություն և ով չի պատրաստել իր տատիկի դաղցով թեյը, չի խմել իր տատիկի պատրաստած դաղցով թեյը, ես այնքան էլ չեմ հավատում, կարծում յուրաքանչյուր ոք անպայման գոնե մեկ անգամ խմած կլինի։ Խոսենք դաղցի օգտակար հատկությունների մասին և այն որպես թեյ, ինչ կարևորագույն ազդեցություն կարող է ունենալ մեզ համար։ Ժողովրդական բժշկությունը երկարակեցյան գաղտնիք համարում է հենց դաղցին իսկապես, որովհետև այն իր մեջ բոլոր շարահատկությունները պարունակում է և մաշկ ավելի առանձնական դարձնելու համար և նաև առողջ պահելու համար մեր օրգանիզմը, այն իհարկե շատ-շատ խնդիրներից կարող է ձերբազատել, ինչպես օրինակ ստամոքսահյութի հետ կապված խնդիրներ, ախորժակի վատ տարածման հետ, մկանային ցավերի հետ, ինչպես արդեն մենք նշեցինք կանաչ թեյերի շրջանում։ Մի խոսքով այն շատ ազդեցություններ կարող է ունենալ իհարկե դրական առումով։ Բացառությամբ դաղցով թեյ չի խրախուսվում մասնավորապես շատ հղի կանանց օգտագործել։ Այո, Էդգար։ Այո, վերացնում է թոքերի հետ կապված խնդիրները, շատ օգտակար է դաղցի յուղը, որը պարունակում է մենթոլ, օգնում է նաև դժվար շնչառության ժամանակ։ Ինչ ասնում է ճնշումը, կալիումի պարունակության շնորհիվ։ Բարելավում է բերանի խորոչի առողջությունը, վերացնում է վատ հոտը և ոչ միայն ոչինչ ասում է կարիես առաջացնող բակտերիաները և նաև հենց դրա համար ատամի մածուկներում դաղցի խտանյութը շատ կիրառվում։ Արդեն նշեցի, որ մկանային ցավերից այն ձերբազատում է, մկանները թույլատրելու համար կարելի է 1 բաժակ ծովաղին ավելացնել 1/3 ձիթայուղ և 6-8 կաթիլ դաղցի եթերայուղ։ Խնդրահարույց հատվածը այս խառնուրդով մերսել 5-10 րոպե, որից հետո լվանալ։ Սրտ խառնուկի դեպքում նույնպես դաղցը կարող է շատ-շատ օգտակար լինել։ Բոլոր թեյերի հերոսուհին կարելի անվանել հենց դաղցին, որովհետև այն դեպրեսիան կարողանում է 10-15 րոպեվա ընթացքում մեղմացնել։ Դաղցը նաև շատ լավ է մտավորունակության և հիշողության զարգացման համար։ Ահա նույնպես էլի թեյ և դաղց այդ դեպքում ինչքան հրաշալի բաներ ունի պարունակած։ Քանի որ գործընկերս հաճախ սիրում է հարգելի բարեկամներ ալերգիկ և ոչ ալերգիկ երևույթների մասին ևս խոսել, ես ուզում եմ ասել, Էդգար, հանգիստ կարող ես դաղց օգտագործել, որովհետև այն միակ թեյն է համարվում կանաչ թեյերի շարքում, որ առհասարակ ալերգիա չի առաջացնում։ Հրաշալի է։ Ուրեմն օգտագործենք։ Օգտագործենք։ Ապրի տատիկը, տատիկի դեղատոմսում այսօր դաղցի մասին ենք խոսում, իսկ դուք մնացեք մեզ։ Սիրելի հեռուստատեսող բարեկամներ, ես հաղորդման սկզբում նշեցի, որ մենք այսօր խոսելու ենք նաև այն թեմաների մասին, թե որոնք կարող են կարևոր լինել հատկապես երբ կինն ու տղամարդը հանդիպում են ու խոսում հենց թեյի սեղանի շուրջ։ Ինչ թեմաներից կարելի է խոսել թեյի սեղանի շուրջ, որպեսզի սիրո հարցում հաջողակ լինեն։ Մենք հենց առանձնացրել ենք մի քանի կետ, իհարկե ուսումնասիրություն է անցկացվել և այդ ուսումնասիրության վերլուծումն էլ ներկայացվում է հենց հիմա մեզ բոլորիս դատին։ Առաջին կետը ասես։ Իհարկե, սրանք բոլորը մանիպուլյացիոն գործոններ պարունակող խորհուրդներ են, որը որպես սկզբում ես չեմ ընդունում, որովհետև մարդուն դու կարծես կախարդում ես և դա կարող է ճիշտ չեն կարել, որովհետև մարդը կարող է այդ պահին գրավել քեզնով, բայց հետագայում արդեն դավել լուրջ հարաբերություններ ձևավորիչ է, բայց շատ ավելի երկար ժամանակ հետո արդեն դու զղջած գուցե։ Դրա համար պետք չի մարդուն ու պարզապես այսպես խայծով գրավել, պետք է ուղղակի ժամանակ առ ժամանակ շփումը նորմալ մարդկանց հետ հաղորդակցությունը ավելի լավ ճանաչելով մարդուն կարողանաս նրա հետ հարաբերություններ կազմել։ Բայց այն դեպքում մենք ներկայացնենք այս մանիպուլյացիոն խորհուրդները։ Բայց տոնով ասացիր Էդգար ջան, քանի խորացի, ուսումնասիրություն է արվել ընդամենը։ Չէ, ընդամենը դեռ մենք չէ այսպես թեթև ասում ենք, ընդամենը, բայց ներկայացնում ենք մանիպուլյացիոն խորհուրդներ։ Եվ դրանից առաջինը սա է, նրանք նայեք նրա աչքերին երկար, մասնակիցները խորհուրդ են տվել, եթե երկար, մոտ 2 րոպե դու կարողanak նայել դիմացինի աչքին, արդեն կարծես սիրահարության ինչպես կարող են տարեր առաջանալ և դիմացինին որոշակի գրավելու հաջողության կարող եք հասնել։ Ամենակարևորը հարգելի հեռուստատեսողներ, այն է, երբ դուք
որևէ մեկի հետ լինի կին, տղամարդ, նստած եք թեյի սեղանի շուրջ, խոսեք այն մասին, թե արդյոք հարաբերությունները զարգանում են թե ոչ, եւ ինչ անել, որ զարգանան կամ ոչ։ Խոսեք ճամփորդությունների մասին, այլ ոչ թե կինոյի։ Հոգեբաններն են խորհուրդ տալիս սպասվել է, որ կինոյի մասին խոսելուց հետո հետազոտության մասնակիցները, այն ուսումնասիրությունը, որը որ արդեն նշեցի, հենց այս նպատակի համար էր արվում, հետազոտության մասնակիցների միայն 9%-ի մոտ եւ նորից հանդիպելու ցանկություն է առաջացել։ Այսինքն ընդամենը 9%-ի մոտ, եթե նրանք խոսել են կինոյի մասին։ Այն դեպքերում, երբ զույգի թեման ճամփորդություններն էին, զույգերի մոտ կրկին հանդիպելու ցանկությունը 18%-ով ավելացավ, այսինքն կրկնապատկվեց այն։ Եվ երկու անգամ ավելացավ։ Եվ նաեւ գիտականները պարզել են, որ սիրահարվածությունը կամ ընդհանրապես մարդուն գրավիչ դարձնում է հենց նրա ավելի շատ տպավորում է նրա գրավչությունը հենց առաջին 13 ուշադրություն միլի վարկյանների ընթացքում, այսինքն դա անգամ մի վարկյան չէ, դա միական թարթ է, այսինքն դուք մարդուն կարող եք հավանել կամ չհավանել կախված այդ առաջին 13 միլի վարկյաններից, հենց այդ ժամանակ եք դուք պարզում այդ մարդուն հավանել եք թե չէ, որ սիրալ եք թե ոչ, բայց ամեն դեպքում հենց այդ առաջին գրավիչ տեսքը ստանալու համար խորհուրդ են տալիս լավ քնել, հագնել կարմիր, կարևոր չէ տղամարդ հետ էքին, կարմիրը ասում գրավիչ է, նաև կարմիրը կավելացնի ձեր միավորն է, տղամարդիկ բարձր պահեք ձեր գլուխը, կանայք փոքրինչ ցածր պահեք, մի քիչ ներքև պահեք ձեր գլուխը, ցան նույնպես խորհուրդն են, մանիպուլյացիա, ողնաշարացից ավա, ողնաշարացից ավա, դե եթե գլուխը չես կրրացնում, այսպես ասած մեջքի հետ միասին, Անայի ջան, կարելի է մեջքը ուղիղ պահել, գլուխը մի թեթև, այ այսպես չէ, դա արդեն վատ պատահություն։ Այսպիսի մի հետաքրքիր փաստ կա, պարզվում է, որ տալով ճիշտ հարցեր դիմացինին, ինչ որ մեկ ժամվա ընթացքում հնարավոր է հաստատել այնպիսի կապ, որը կթվա նույնիսկ ավելի ուժեղ, քան այն հարաբերությունները, որոնք հաստատվել են դեր տարիներ ընթացքում։ Այսինքն պատահական թեյի սեղանի մասն է խոսքը գնում, երբ որ դուք պատահաբար թեյում եք ձեր սիրելի, ձեր ընկերոջ, ձեր հարազատի հետ, ընդամենը 1 ժամ է անհրաժեշտ նրան բացահայտել եւ այն հավասարազոր է տարիների հետ։ Թե նաեւ մոգական հատկություն։ Այո, եւ կարծեմ չինական բոլոր գախնիները քաշում քո մեջի ցանում եւ ցույց է տալիս քո ով լինելը։ Հիմա մենք վերադարձանք դեռ հաղորդման սկզբում քո հնչեցրած տեսակետին, որ ջերմ ուտելիքները ավելի են ամրացնում, չէ՞, հարաբերությունները, գուցե սա էլ դրա հետ շատի օրեն կապ ունի, ով հյուրասիրում է կոնկրետ, հյուրասիրող անձին նկատմամբ տակ ըմպելիքը։ Հիմա եթե սառը թե մարդխում, ուրեմն այնքան էլ գրավիչ չէ։ Չէ, գուցե այդ ժամանակ այնքան էլ գուցե սառություն է գալիս այդ մարդուց, բայց այն ամենայնիվ համաձայն, բայց տակ, դե ասում են, որ տակ ամեն դեպքում նաև փաստը ցույց է տալի վիճակագրությունը, որ ասում են տղամարդիկ ավելի շատ սիրահարվում են մատուցողներին, որտեղ նրանք այդ տակ բան են հյուրասիրում եւ բարմեններին կանայք։ Հետաքրքիր է, հարգելի բարեկամներ, ձեր առավոտը սկսվի սուրճով, թեյով եւ ամբողջ օրն անցնի սուրճով, թեյով, դա այնքան էլ կարեւոր չէ։ Սա վիճելի հարց է, որովհետեւ բոլոր ժամանակներում էլ մարդիկ անդադ այս կամ այն օրինակները բերել են, որ չէ, գիտե սուրճը վտանգավոր է, այնի մեջ կոֆեին է պարունակում, բայց պակաս կոֆեին չի պարունակում թեյը։ Այնուամենայնիվ կարեւորն այն է, որ ինչ էլ որ ունտեք, այն հաճելի զգացողություններ ձեզ բերի եւ միմյան դրական տրամադրություն հաղորդի։ Ձեզ մաղթում ենք բարի ու լավ անակնկալներով լցուն օր։ Եվ ինչպես ասում է Շեքսպիրը, թե ել թե սրճել, ահա թե որն է խնդիրը։ Եվ ամեն դեպքում թե միջոցով լինի թե ոչ, կարևորը ջերմագին մթնոլորտ փոխանցենք մեր դիմացին եւ ստեղծենք այդ մթնոլորտը, կարևոր չէ դրան թե միջոցով, ճաշի միջոցով, զույցի միջոցով, բայց կարողանանք իսկապես ջերմություն փոխանցել մեր մտերիմներին եւ անպայման այդ ջերմությունը նաեւ կվերադառնա մեզ։ Եղեք երջանիկ, եղեք տակ եւ անպայման եղեք ֆորտունայի միասին։ Կանդիպենք եթերում, լավ մնացեք։ Մնացեք բարի։